Տեխնիկայի բնական աղմուկն այս դեպքում բնակիչներին ոչ թե խանգարում, այլև ուրախացնում է։ Վերջապես ասֆալտապատվում է իրենց փողոցը։ 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում հիմնանորոգվում է Արմավիր քաղաքի Սայաթ-Նովա փողոցի Արարատյան Ջիվանի հատվածը։ Առաջնային կարևորության այս ճանապարհի հիմնանորոգումն Արմավիր համայնքի ղեկավարը կարևորում է, շինարարական աշխատանքներին անձամբ է հետևում։ Ծրագրի արժեքը մոտ 160 միլիոն դրամ է, որը իրականացվում է սուբվենցիոն ծրագրերի միջոցով։ Ասֆալտապատման երկարությունը մոտ 650 գծամետր է։ Կարող եմ ասել նաև, որ 2024 թվականի ընթացքում, ինչպես ընդունված է Արմավիրում, այստեղ նաև ենթակառուցվածքների փոփոխություն է իրականացվել և այս փողոցի ջրագծերը ամբողջովին փոփոխվել են, որպեսզի ասֆալտապատման աշխատանքներից հետո խնդիրներ չառաջացնեն և նաև լավ ջրամատակարարում իրականացվի։ Արմավիրում հիմնանորոգվող փողոցների թիվն այնքան շատ է, որ համայնքի ղեկավարն արդեն չի էլ հիշում, թե արդեն որերորդ փողոցն է ավարտական տեսք ստանում, բայց վստահեցնում է՝ մի փոքր համբերություն և Արմավիրում ոչ մի քանդված փողոց չի լինի։ Բնակիչներին կարող եմ ասել, որ մենք հետևողական գնալու ենք և լուծելու ենք բոլոր այն խնդիրները, որոնք այս տարիների ընթացքում կուտակվել են։ Իսկ խնդիրները շատ են, ասում է Վարշամ Սարգսյանը։ Երկար տարիներ կուտակված խնդիրները մի տարում շտկելը ծանր աշխատանք է, բայց վճռական են տրամադրված։ Իհարկե կան դեռ փողոցներ, որտեղ վերակառուցման, կառուցման աշխատանքների կարիքը կա, դա նաև Սայաթ-Նովայի մյուս հատվածների մասին է, Ջիվանի փողոցի և քաղաքի կենտրոնական հատվածում էլի կան տեղեր, որտեղ դեռ կարիքը կա ասֆալտապատման, և մենք հետևողական գնում ենք ճանապարհների վերանորոգման հետևից։ Նորացված ջրագիծ, մաքուր մայթեր ու ասֆալտապատ փողոց։ Սայաթ-Նովայի բնակիչների համար այս ամենը երազանք էր։ Հիմա ուշի-ուշով հետևում են աշխատանքներին ու անհամբերությամբ սպասում ավարտին։ Գոհ ենք, շատ լավ, որ ցեցեց ասֆալտի, բոլորն էս մայթերով բանում շատ գոհ ենք։ Կարևորը թող որակով լինի, երկար վայել ենք այս ամեն ինչը։ Ու այնքանով է հարմար, որ մարդիկ կարան իրանց ընտանիքներով ելնեն, քայլեն, զբոսնեն, մաքրվեց ամեն ինչ ու հնարավորություններն է շատացան մարդկանց։ Շատ խոշոր էր, քանդ ու քարափ էր սա։ Աշխատանքներն ինտենսիվորեն ընթանում են։ Շինարարության աշխեկը լիահույս է, սահմանված ժամկետում կավարտեն։ Այս պահին կատարվում է ներքին շերտի ասֆալտաբետոնի տեղադրումը, վաղ առավոտյան արդեն կսկսենք վերին շերտի տեղադրումը, որը երկուսը միասին կկազմի 10 սանտիմետր։ Նախատեսում ենք ավարտել 2 կամ 3 օրից, ամբողջությամբ կավարտենք, կմնա մենակ գծանշումները։ Կատարված աշխատանքը համապատասխանում է նախագծային բոլոր պահանջներին, քանի որ փողոցում հիմնականում սեփական տներ են, նպատակահարմար են գտել մայթերը ևս ասֆալտե շերտով պատել։ Իրականացվել է Սայաթ-Նովա փողոցում մոտավորապես 6000 քառակուսի ասֆալտապատում մայթման երթևեկելի մասում, մոտ 1000 քառակուսի մայթերին, մի 1600 քառակուսի 15-30 եզրաքարերը, փոխվել է ընդհանրապես բանը, դիտահորերը, ջրատար խողովակները, աշխատանքները լավ բավականաչափ կազմակերպված է եղել, իրականացվել է բոլոր աշխատանքները ըստ նախաշերտերի, նախապայմանների, նախագծային հաշվարկների։ Գծանշումներից ու ճանապարհային նշանների տեղադրումից հետո փողոցը պատրաստ կլինի վերջնական շահագործման։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։